Ինչպես Սուրբ Սարգիս զորավարին նվիրված տոնը, փետրվարի 14-ը ևս երիտասարդների սիրելի օրերից մեկն է։ Այս օրը նրանց սրտերն ավելի արագ են բաբախում։ Նրանց սերը բազմապատկվում է, վերածվելով սիրային խոստովանությունների, խենթ արարքների։ Սիրով ու ջերմությամբ էր լցված այդ օրը նաև Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի մեծ դահլիճը։ Բուհի մշակույթի կենտրոնի ղեկավար Գայանե Հովհաննիսյանի նախաձեռնությամբ կազմակերպվել էր «Ես սիրում եմ քեզ» խորագիրը կրող միջոցառում, որի ընթացքում խոսվեց օրվա խորհրդի, Եվրոպայում նշվող Սուրբ Վալենտինի տոնի և քրիստոնեական Տեառն ընդառաջի մասին։ Այնուհետև կազմակերպվեցին խաղեր, հաղթողներին տրվեցին խորհրդանշական նվերներ։ Երաժշտական գեղեցիկ կատարումներով հանդես եկան մշակույթի կենտրոնին կից գործող վոկալ գործիքային համույթի սաները։ Շնորհալի երգիչների գեղեցիկ կատարումներն ուղեկցվում էին ուսանողների բուռն ծափերով։ Միջոցառման ընթացքում դահլիճում գտնվող ուսանողներին հնարավորություն տրվեց համարձակ լինել և խոստովանանքի բացիկներ գրել սիրելիներին։ Դրանք ընթերցվեցին բարձրաձայն։ Շատերն անակնկալի եկան խոստովանություններից, ոմանք ուրախությունից փայլեցին։